Բարև ձեզ, Factor TV-ի հյուրը ազգային ժողովի Հայաստան խմբակցության պատգամավոր Արթուր Խաչատրյանն է, ողջույն պարոն Խաչատրյան։ Հունիսի վերջին մեզ հետ հարցազրույցում այստեղ պնդում եք, որ վաղ է խոսել Սրբազանի առաջնորդած շարժման ձախողման մասին, գուցե այսօր է ճիշտ խոսել այդ մասին, պարոն Խաչատրյան, հաշվի առնելով, որ իշխանապողությունը չկայացավ, Փաշինյանը բավականին վստահ է իրենը զգում, ոչ միայն Փարիզներում, Լոնդոններում է հեծանիվ քշում, այլև Երևանի փողոցներում, այսինքն ոչինչ չի սպառնում։ Դե ամեն դեպքում, հա, ընդդիմության ձեռքը չի հասնում, իշխանապողության 6-րդ փորձը ըստ էության տեղի չունեցավ, մասնակիցների թիվն էլ տասնյակ հազարներից վերածվեց հազարների, լավագույն դեպքում, էլ ոնց է լինում ձախողում, պարոն Խաչատրյան։ Ձախողումը լինում է, այդ ասում են, ես ձախողեցի, գնում եմ տուն։ Քանի դեռ կան մարդիկ, ովքեր պատրաստ են պայքարել եւ պայքարում են, ես դա ձախողում չէի կոչի։ Այո, մարդկանց մոտ, շատերի մոտ առաջացան շատ մեծ ակնկալիքներ, հենց հիմա հարցը լուծելով, եւ իրանք հիասթափված են։ Կարծում եմ դա, բայց ինչու եք մեծ ակնկալիքներ առաջացնում, եթե չեք կարողանալու։ Ես կարծում եմ, դուք եթե Սրբազանին հրավիրեք կամ հարցազրույց իր այդ հարցազրույց կազմակերպեք, ինքը այդ հարցին կպատասխանի։ Բայց դուք էլ եք մասնակից։ Ես դրա մասնակից եմ եւ շարունակելու եմ մասնակից լինել։ Ինչու է ավել ինչ մարտավարություն ընտրվեց եւ ինչու դա այդքան էլ ճիշտ չէր, կարծում եմ Սրբազանը այդ հարցին բավականաչափ հանգամանալից անդրադարձել։ Այս հարցը ընդդիմության համար էլ է, միգուցե կարող է։ Ես հասկացա, դրա համար ես պատասխանում եմ։ Ձեր կողմնակիցներին չմաշեցնեք, դա էլ կարող է։ Դրա համար ես ուղղակի հարցին պատասխանում եմ որպես շարժման մասնակից, բայց մարդ, որը ուղղակի մասնակցում է։ Լավ, այսինքն որոշումը կայացվում է Սրբազան շարժման քաղաքական խորհրդի կողմից։ Այո, կային չափազանցված ակնկալիքներ, որոնք մարդկանց մոտ իհարկե հիասթափություն բերեցին։ Մյուս կողմից պետք է հաշվի առնենք այն սարսափելի ոստիկանական բռնաճնշումները, Փաշինյանի հրահանգով, առնվազն դաբրոյով ջարդը, որը տեղի ունեցավ հունիսի 12-ին, երբ Փաշինյանը խոսում էր ազգային ժողովից, ասում է որևէ ոստիկան, հակաօրինական որևէ բան չի անում։ Դա կանաչ լույս էր, որ ինչ էլ անեք, դա հակաօրինական չի։ Ինքը տեղ խոսում ենք, չէ կարող իմանալ, ինչ հա տեղի ունենում նույն վարկյանին մի 50 մետր, քիչ ասեցի, 150 մետր դեպի Բաղրամյան փողոցը։ Բայց մենք դուք չես սпасել Փաշնան, ասեր, հարգելի ոստիկաններ, բացեք դռները, ընդդիմությունը գա խորհրդարան, ինձ լղի, այսպես ասեմ։ Չէ, միամտություն չէ, բայց բարոյական կլիներ ասել որևէ ոստիկան, ով որ օրենք է խախտում, կպատժվի։ Այլապես տեսեք, մենք ինչ զառանցագին իրավիճակ ունենք։ Լևոն Քոչյանի նկատմամբ իրարվել է բռնություն։ Կան կադրեր, դրա մասին կա արձագանք բոլոր միջազգային կազմակերպությունների, իրավապաշտպան կազմակերպությունների զեկույցները։ Լևոն Քոչյանի դեմ հարուցվել է քրեական գործ, որը դատարանում արդեն ամիսներ։ Իր հակընդդեմ հայցով, որ իր դեմ բռնություն է կիրառվել, որևէ առաջընթաց չկա։ Իմ հարցով սեպտեմբերի 26-ին է տեղ ունեցել։ Մի հատ ուղղակի մեյլ, բաներ, մեյլով հարցաքննության հրավեր է, նիստի օրը, հեռախոսի համարով որևէ պատասխան չկա։ Հիմա եթե շուտ իմանայի, համարը կվերցնեի, այ հիմա կզանգեինք, տեսնենք այդ հարցին համարով կպատասխանեն, թե չէ։ Մեյլով պատասխանել եմ, էլի ձեն չկա։ Նույն Աշոտ Սիմոնյանի, նույն Արծիվ Մինասյանի, Գեղամ Մանուկյանի։ Այսինքն այդ ոստիկանական ճնշումներին շատ քչերը կարողա դիման։ Մենք դիմանում ենք, բայց կան մարդիկ, ովքեր ընկրկեցին։ Կային ներդրված մարդիկ, դա էլ իշխանական տեխնոլոգիա։ Օրինակ ներդրված։ Կարծում եմ, հիմա որ ասեմ անուններով ասեմ, պետք է ասեք այդ մարդկանց դեմ դուք չգնեմ։ Չէ, դա անկեղծության ժամ։ Այսինքն անկեղծության ժամ, նա որ վերկացավ, քայլում էր առաջի շարքում եւ հետո ասեց, ես չգիտեմ ինչա տեղի ունեցել,
Լավ, այդ դեպքում ես ունեմ ողջամիտ կասկածներ, որ այդ մարդը դիտմամբ էր կողքով։ Սուրեն Պետրոսյանն է ասում, պարոն։ Երկրորդը, մենք Այո, թե ոչ, իմ հարցին պատասխանեք, պարոն Պետրոսյանն ինքն է նկատի ունեմ։ Ես ինքն նկատի ունեմ բազմաթիվ անձանց։ Չէ, պարոն Պետրոսյանն ինքն է նկատի ունեմ։ Ես ինքն նկատի ունեմ բազմաթիվ անձանց։ Նրանց շարքում է նաև պարոն Պետրոսյանը։ Ես ինքն նկատի ունեմ բազմաթիվ։ Նրանց շարքում է նաև։ Ոբեր, եթե մի հարցին 5 անգամ պատասխան հարց տալիս ես, չեմ պատասխանում։ 6-րդ հարցին պատասխանելը 6-րդ անգամ հարցը տալը ոչ թե խուսափում է, այլ չեմ պատասխանում։ Լավ։ Երկրորդ, ես կարծեմ հասկացող, ես կարծում եմ որ կան մարդիկ, ովքեր հասկացան ես։ Միգուցե դուք նրան չեք ներում այն պարզաբանման համար, որ ՀՄԿ-ով կանգնեց ասես նախկին իշխանությունները սկսել են ուղղորդել եւ դա պատճառ դարձավ նաեւ շարժման թուլացման, մարդիկը սկսեցին չգալ, նաեւ առանցքային դեմքերից մեկը կանգնեց եւ ասես որ նախկին իշխանությունները սկսեցին ուղղորդել։ Դա լուրջ հարված էր, չէ՞ ձեր շարժման։ Նախկին իշխանությունները։ Միգուցե դա չեք ներում պարոն Պետրոսյանին, դրա համար եք այդպես արտահայտել։ Պարոն Պետրոսյանի ասածը կարծում եմ շարժման մասնակցության վրա որևէ ազդեցություն չի ունեցել։ Մի գնա դերագնահատեք նրա դերը հայ իրականության մեջ։ Դե ԱԺԲ-ն էլ նույնը ասեց։ Նա նմանապես է ԱԺԲ-ի։ Իրանք ի դեպ հիշացնեք, իրանք փիքապ կտան պատերազմի ժամանակ կռիվ գնալու համար։ Ճիշտ այնպես, ինչպես ԿՊ-ն իր ջոկատները ուղարկեց պատերազմը։ Կարծեմ պարոն Ծառուկյանն էլ էր, չէ՞, այտենց շարաշցիներով։ Դիմեք պարոն Ծառուկյանին, ես պարոն Ծառուկյանին։ Մարտական ուղու մասին էլ շատ բան չիմացանք, պարոն Վանեցյանի, այսինքն կարի։ Դիմեք պարոն Վանեցյանին եւ պարոն Ծառուկյանին, պարոն Պողոսյանի մարտական ուղու մասին էլ շատ բան չիմացանք։ Պողոսյանն ավա պատճառը։ Մարտեր անունասին, նույն հաջողությամբ Ֆիլիպոսյան կարող է ասել։ Դրանից բացի մի մոռացեք, որ այս իշխանությունները ունեն էական, քարոշչական լծակներ, որոնք ուղղակի մարդկանց կարողանում են մոլորեցնել։ Հիմա եկեք ընդունենք, որ ամենտեղ չի, որ ֆակտորը նայում են, բայց ինչ որ միտեղ սարերի մեջ, որտեղ հասանելի է միայն ՀՄԿ-ը։ Դե երեք դուք ՀՄԿ-ի եթերում եք, սարերի մեջ հեռարձակում։ Այո, եւ ես ՀՄԿ-ով, այդ օրինակ, քանի որ ես ՀՄԿ-ով եմ դա ասել։ Հիմա էլ եմ ասում։ Հերվաշենի բնակիչներ հաստատ։ Այո, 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 բայց ՀՄԿ-ով ես եւ ընդդիմադիրները կարող են խոսեն պայմանական 1 ժամից 5 րոպեն, այն մնացած 55 րոպեն։ Նիկոլ Փաշինյանի հեծանվա արշավն են ցույց տալիս գիշերվակեսին, երբ փողոցում որպես կանոն մարդիկ քնած։ Բայց Բագրատ Սրբազանն այդ ՀՄԿ-ով եթեր ունեցավ, ի՞նչ փոխվեց պարոն Խաչատրյան։ Այսինքն դուք մտածում եք, որ ճշմարտությունը չի հասնում քաղաքացիներին, նրանք խաբված են, նրանց ականջները փակ են, եկեք նրանց ՀՄԿ-ով համոզենք, որ Փաշինյանը մեզ կործանում է, եկեք փողոցներ դարձնել։ Դուք չեկան։ Այսքան ինչպես կներեք։ Ասում եմ, դուք հասցրիք վերջին գյուղացուն, հասցրիք ձեր մեսիջը, չէ՞։ Թե Սրբազան, թե դուք, թե այլ մարդիկ։ Ես ես էլի եմ ասում, պայմանական 1 ժամից ընդդիմություն 5 րոպե է խոսում, մնացած 55 րոպե, 11 անգամ ավել, խոսում այս իշխանությունը։ Հիմա դուք ինչ ուզում եք, որ ես ունենալով իրանցից 11 անգամ քիչ ժամանակ կարողանամ նույն ազդեցություն ունենալ։ Դե բայց դուք էլ ունեք լավ, այսպես մեդիա ներկայացվածություն։ Ես չեմ ասում ՀՄԿ-ի պես սփռում, բայց ունեք բան։ Դե իշխանությունները ինչ արեցին, եթերի զրկեցին, երկիր մեդիա, H2, 5-րդ ալիք, բոլոր նրանք, ովքեր անդիմադիր են։ 5-րդ ալիքը Երևանի մերձակայքում։ Դե ես Հերվաշենի նկատ ունեմ, Ռոբերտ, մենք Հերվաշենի մասին ենք խոսում։ Ահա, բայց հեղափոխական գործողությունները Երևանի տարածքում են, այդտեղ էլ շատ։ Հա, բայց քրիտիկական զանգված չես կարող մենակ Երևանով ապահովես։ Քանի մարզերում մարդիկ կարծում են, որ Հայաստանում գետերով մեղր է եւ կաթահոսում, իսկ սարերը ռահատ լոխումից են, իրանց մոտ է ուղակի խնդրեմ, կաթի մթերման գները ցածրեն։ Կամ էլ պարոն Խաչատրյան, մարդիկ չեն հավատում ընդդիմության արգումենտացիային, որ մենք կործանվում ենք եւ եթե Փաշինյանը չհեռանա, մենք իրոք կկործանվենք։ Այդ ընդդիմության արգումենտացիան չի, Փաշինյանը չի ասում մենք կանգնած ենք պատերազմի եզրին, ասել է, չէ՞։ Ագնեց վերջերս նման մտահոգություններ։ Ես Փաշինյանի անձամ Փաշինյանի անունն եմ տալի, ասել է, չէ՞։ Ասել է, որ մենք կանգնած ենք պատերազմի եզրին։ Մարդիկ, ինքը ասում են, մենք ինքնիշխան ենք, լավ, այդ արիշտան ասենք թե կախեցին մարդկանց ականջներ, բայց ղշղշացին, գորգորացին, ճվճվացին, հետո սուսուփուս գործարանը հանեցին, երաշխիս տարան ուրիշտեղ։ Ասում են, մենք ինքնիշխան ենք, բայց այնքան ինքնիշխան են, լավ, շակերտների մեջ, ոչ թե սեփական տարածքում չեն կարողանում գործարան։ Լավ, պատերազմի վտանգ կա, դա կախված է Ադրբեջանի քաղաքականությունով, չէ՞։ Եվ այս իշխանությունները։
Որովհետև պատերազմը որ սկսեց։ Ինչ է կանել։ Օրինակ ազատագրելու եք ջերմուկի բարձունքները կամ կութի բարձունքները։ Ուզում եմ հասկանալ դուք ինչով եք տարբերվելու։ Դուք ինչով եք տարբերվելու այս իշխանությունից։ Սկսելու եք պատերազմ, եւ Արցախի հարցնենք բարձրացնելու։ Ահա, ազատագրելու եք տարածները պատերազմը, ճիշտ է։ Ես դեզ ոնց ասեցի, ես դեզ ասում եմ։ Դրանք էլ ասում են բանով, համանազատման պետք կբերենք, դուք էլ եք։ Ո՞վ են ասում։ Իրանք Փաշինյանները ասում։ Չէ, դա մեր մտածում ուրիշ։ Չեք տարբերվում իրարից։ Հարց տալիս է, դու ես պատասխան, որի դու պատասխանի ես սուրճ, ահա, սուրճել ասեմ, թե բերեմ, ուրախալի քեզ կլսեմ։ Մոտեցումը, որ իրանք անում են, կատարելապես սխալ է, եւ այս ձախողումների շղթան պետք է, որ իրանք ինչ չէ, իրանք գոնը պետք է միած ստիպել, նստել, մտածել, խոկալ, թե ինչու՞մ է իրանք սխալը։ Իրանք ասում են, մեր նպատակը լեգիտիմությունն է, մենք պետք է ամեն ինչ անենք, որ Ադրբեջանի ձեռքից պատերազմ սկսելու լեգիտիմ իրավունքը հետ անեն։ Բայց փոխարեն իրանք գնալով մոտեցնում են պատերազմ։ Հիմա ջերմուկի հետ կապած ազատագրելու եք, թե չեք ազատագրելու։ Ինչ անում ես իշխանությունը ջերմուկը հետ բերելու համար։ Ջերմուկը չէ, էլի մի քիչ շատ է։ Չէ, արի ջերմուկի մասին խոսանք։ Ջերմուկը Հայաստանում է ամեն։ Այո, ջերմուկի մասին եմ խոսում։ Համանազատման կանոնագիրքը Մծրին ՍԴ։ Ուրեմն համանազատման կանոնակարգ, իա, կարող ես հաստատել։ Համանազատում եւ կազատագրվի ջերմուկի բարձունքները։ Ո՞վ ասեց։ Ինչի՞ց են։ Անտեղ կարդացել եք այդ տեքստը։ Փաշնյալի արգումենտացիա։ Դուք տեքստը կարդացեք։ Անտեղ ասում ա, մենք առաջնորդում ենք Ալմատայի հերճակագիրը։ Ալմատայի հերճակագիրը ընդհանրապես ասում է պետությունը ճանաչի միմյանց համա տարածքային ամբողջականության։ Նույն հաջողությամբ իրանք կարող է հանգիստ թողմանային մակ կանոնադրության վրա։ Տակը քարտեզ չկա։ Վարչական սահման բառը չկա։ Երկրորդը ասում է, բայց դա էլ կարող է փոխվի։ Եվ համանդրական դատարանը գնում ասում է, դա համանդրությանը համապատասխանում է, կրկնում եմ, կարդացեք առաջի հոդվացի, առաջի երկրորդ հոդվացի, կարծեմ առաջի հոդվացի շարունակությունը, վերջի մասը չակերտն է փակագծերի մեջ հատված։ Այսինքն կարող Ադրբեջանը վերկենասի այս հատվածը, որտեղ իրանք իբրև թե համանազատում արեցին, որը ուղակի կապիտուլյացիա էր։ Իրանք ինչ որ անհասկանալի 79 թիվ են ասում, քարտեզ 76, որոնք հերթապահության անցել 79 թիվ։ Այն մյուս հատվածը կարող ասի, չէ, ուրիշ սկզբունքով։ Խաչատրյան, բայց դուք ավելի լավ տարբերակ չասեցիք։ Պատերազմ չեք սկսելու համանազատման դեմ, այլ ինչին եք կողմ։ Մենք համազատում կողմ ենք միաժամանակյա ամբողջական համանազատմանը։ Ոչ մի բան համաձայնեցված չէ։ Եթե ամեն ինչ համաձայն է, Ադրբեջանը համաձայն չի, ո՞նց է կարող։ Ուրեմն դա բանակցություն չի։ Դա Նիկոլ Փաշինյանի քաղաքականությունն է։ Պատերազմ է։ Ոնց ասկանու սպառնում ես, ասում ես Ադրբեջանն ինչ ասես, դու ասեմ հա, որովհետև պատերազմ կլինի։ Չէ, բանակցություն դադարեցնել են, չի՞ մա։ Չէ, դա է դա նշանակում։ Ձեր ասածը նշանակում է, դու կոչ ես անում կապիտուլյացիայի։ Որտեւ ասեմ, սա մեր մտածումն, ասում ես Ադրբեջանը համաձայն չի։ Եթե ես պետքա գնամ այնտեղ ասեմ Ադրբեջան դու ինչի ես համաձայն, ինչ որ Նիկոլ Փաշինյանն ասի, հիշում եք Մակի ամբիոնից։ Ասում եմ, դու ասա, որ սահմանով ես։ Բանակցություն դադարեցնել Ադրբեջանի ինչի՞ ձեռն դուք ասի, այդ խաղաղ լուծում ենք հարցերը, հարցակվում է։ Բա հակառակը ո՞նն է։ Կամ երկրորդը, ասի, Ռոբերտ, հակառակ տարբերակը ո՞նն է։ Ձեր տարածքները բանակցությունը դադարեցնում եք, չեմ էլ տալիս, ինչի՞ պետք է։ Ո՞վ ասում բանակց։ Այսինքն դու ի՞նչ ես ասում, ասում ես, ես որ իմ մտածումը ներկայացնեմ, Ադրբեջանը ասի չէ։ Դու ինքդ խոստովանում ես, որ չկա բանակցային գործընթաց։ Բանակցային գործընթաց եւ երկու հոգի բարի կամքով նստում են, փորձում են մեկ-մեկու մոտեցումները հասկանալ եւ միջին ճանապարհ գտնել։ Եթե չեն կարողանում, մի կողմը ավելի ուժեղական թե մյուսը, պետքա փորձես միջնորդավորված բանակցությունների գնաս, որովհետեւ միջնորդը փորձում է հավասարեցնել, բալանսը պահել եւ միևնույն ժամանակ հանդես է գալիս որպես ձեռք բերված երաշխավոր, ձեռք բերված համաձայնությունների երաշխավոր։ Եկեք ճիշտ խոսենք։ Եկեք ճիշտ խոսենք։ Որ միջնորդը այսքան ժամանակ ինչ որ մի բանի երաշխիք տվեց եւ պահեց, պարոն Խաչատրյան։ Ոչ Ռուսաստանը, ոչ Արևմուտքը մեր պատկերացրած ձևով, որովհետեւ փորձեցիր ամենաս խափել, ամենաս միջնորդ լինել եւ երաշխիք, որովհետեւ Նիկոլ Փաշինյանը փորձեց խափել բոլորին։ Վիժեցես 18 թվականի բանակցությունը։ Հիմա եկեք արխիվ չգնա։ Արխիվ չի, դա իրականությունն է։ Այս վիճակում, որը մենք հայտնվել ենք, իր այդ շուստրության հետևանքն է, դա արխիվ չի։ Դա իրականությունն է։ Ինքն այս ամենի պատասխանատուն։ Ինքը գնում Մինսկի խմբի հետ մի բան էր խոսում, Ալիևի հետ տակից ուրիշ բան էր պայմանավորվում։
Այդ դա է հետևանքը։ Մինսկի խումբը 25 տարի կար, ինչ արեցին։ Պատերազմ չկար, երբ կար Մինսկի խումբը։ Ձգում էին պատերազմը, թե Ադրբեջանն էր ձգում։ Չկար պատերազմ, չկար։ Հա, բայց Ադրբեջանը պատրաստվում էր պատերազմ։ Ահա, դու էլ էիր պատրաստվում, է, դու էլ էիր պատրաստվում։ Պատրաստվեցինք այնքանով, ինչքան։ Որտեղ 18-ին ինքը փոխեց սպառազինությունների պլանը, փոխեց ղեկավարությունը։ Եվ Ալիևի հետ ինչ էր խոսում Դուշանբեում, տենց էլ չէր հարաբերակից։ Եվ երկու տարում չկարողացավ վերականգնել ռազմաքաղաքական բալանսը Փաշինյանը։ Նկատնակ 18-ից 20-ը։ Այո։ 18-ին բալանսը կար, վերականգնելու խնդիր չկա։ Չէ, չկար բալանսը։ 17-ին ԱԽ-ի քարտուղարության զեկույցի համաձայն մենք զիջում ենք 10 անգամ Ադրբեջանին կրիտիկական ենթակառուցվածներով, 21 անգամ զիջում ենք տրանսպորտային էներգետիկ ռազմական ենթակառուցվածներով, դա ՀՀԿ-ի ժամանակ են այդ հետազոտությունը։ Դա դրանից փոխարենը, դու ինչ ունես։ Ծրվել էր բալանսը, էլ դուսուս, ի՞նչ բալանս։ Ծրվել էր բալանսը, չէ, նույն, ես եթե դու ՀՀԿ-ին ես մեջբերում անում, ես էլ մեջբերում անեմ ՀՀՇ-ին, սրանց, ԿՊ-ին։ Արմեն Գրիգորյանի ելույթը, հարցազրույցը Ազատություն ռադիոկանալում։ Ինչ էր ասում։ Մենք պահանջում ենք, որ այս 7 կետը լինի, Ադրբեջանը ապացուցես, որ ինքը ձախող պետություն է, կառավարման համակարգին հարված ենք հասցրել։ Սրան սրտի նախարար Վաղարշակ Հարությունյանի ելույթը, մենք ունենք միջոցներ, որպեսզի Ադրբեջանին տնտեսական ենթակառուցվածքներ։ Ո՞նց, տնտեսական ենթակառուցվածքներ։ Դա մեզ այդ հարցազրույցում է ասել, բայց նախարարը դա չեմ տեսե, բայց Արմեն Պրեսում իր հարցազրույցն է մեզ ասում։ Եթե ձեր մոտ էլ ասել, ավել է, ուրեմն այդ հարցադրույցը պետք է տայի։ Այսինքն Փաշնյանը 7 տարածքները պետք է տար, դուք էլ կողջունեիք։ Փաշնյանը 7 տարածքները չպետք է տար, այն ինչ որ դրված էր, ամբողջական փաստաթուղթ էր։ Եվ ինչ կողջունեինք մենք, ի՞նչ կապ չունի։ Մենք երբի տարբերություն Փաշնյանի միշտ ասում ենք, մենք կողմ ենք փողզիչումների, տրամաբանված փողզիչումների։ Այդ Փաշինյանը, Ալեն Սիմոնյանը, Սուրեն Պապիկյանն էին ասում, մենք դեմ ենք որևէ փողզիչման։ Դա համար որ ասում ես, դա արխիվ է, դա արխիվ չի, դա այս ամեն ինչի արմատն է։ Եվ դու փորձում ես խաբել Մինսկի խմբին, հետո գնում ես ռուսներին մի բան ես ասում, Եվրոպայում ուրիշ բան ես ասում, Իրանում ուրիշ բան ես ասում։ Ես Իրանից, Թեհրանից գալիս եմ Երևան անցյալ տարի այս օրերին։ Օթանավականից գնում եմ ազգային ժողով, բյուջետային քննարկումներն են հանձնաժողովներից մեկին։ Պետական բարձրաստիճան պաշտոն ասում է Իրանը սենց բան է ասում։ Ես նոր եմ, գիտես մի ժամը օթանավականից ազգային ժողով ինչքան պետք է ասի։ Կարող է իրենց են ասել, ձեզ չեն ասել, որպես ընդդիմադիր պատգամավոր։ Ոչ, ասում տես բան Իրանը չի ասում, բախի չշահառակեց։ Ասկան եթե դու փորձում ես սաղին խաբես, կանգնում ես այս ամեն ինչի առաջ, այսօր ինքը Եվ ցավոք սրտի Հայաստանը վստահելի գործընկերներ չեն։ Դու չես կարող ստեղից ընդեղ գցես քեզ։ Եթե դու գնում ես ստեղից ընդեղ գցելուն, բոլորը դա պետք է անկեղծ ես, ասում ես, քո հետ էս հարցում եմ համաձայն, քո հետ էս հարցում եմ համաձայն։ Հիմա Ադրբեջանի, այսպես ասենք, մտահոգությունները կարծես թե պետք է փառատվեն ՍԴ-ի այս որոշմամբ։ Այսինքն որ անկախության հռչակագրի ՍԴ-ի համանդրությունում հա չմեկնաբանված կետերը բան չեն, վավեր չեն եւ այլն եւ այլ, բայց նրանք պարոն Խաչատրյան նոր այսպես պանջներով են հանդես գալիս։ Ապրես, այնի շուտ մենք ուշ նախ համանդրական դատարանի որոշումը, համանդրական դատարանին ոչ ոք չեր խնդրել խոսել անկախության հռչակագրի մասին, իր առաջ կոնկրետ ինչ որ բան էր։ Քաղաքական կառավարություն խնդրել էր ամեն դեպքում ինչ որ կերպ։ Վայ, այ ապրես։ Դե հակառակ դեպքում չէր մեկնաբանել։ Ճիշտ է, մնում է ճիշտ։ 19 թվականին երբ Փաշինյանի անձնական հրահանգով շրջափակվեցին դատարանները, որի դեպք քրականոթված է, ինչը մի պայմանդայի շասնել է։ Մենք ունեցանք այս համադրական դատան, ինչ որ հիմա ունենք։ Իրանք կարծում են, որ Ադրբեջանին, ասես, հա, զիջենք Ադրբեջանը, կկշտանա եւ նոր բաներ չի ներկայացնի։ Իրանք չարաչած խալվում են։ Իրանք ասում էին Ղարաբաղը տանք, չէ՞, որովհետեւ կար Սալիվանի ծրագիր 22 թվականի սեպտեմբեր։ Դուք մոռանում եք Ղարաբաղը, դուք Հայաստանին ձեռք չեք տալիս։ Խափեց, ինչ են իմ Ամերիկա-Ադրբեջան հարաբերությունները տես լարված, որովհետեւ Ադրբեջանը խափեց Ամերիկային։ Բայց Ղարաբաղ տվող ամերիկան չէր, էլի։ Ոչ էլ Փաշինյանը։ Այո, Հայաստանի Հանրապետությունն էր։ Ռուսները են այնտեղ փախած։ Իսկ ռուսների մանդատի մեջ ի՞նչ էր մտնում։ Ի՞նչ էր մտնում ձեր կարծիքով։ Մանդատ չկա։ Ես լսում եմ պարոն Պուտինի երաշխավորությունը, որ հարգելի արցախցիներ վերադարձեք, ռուսական զորք են տեղի ցած։ Հա, դա իրանք էլ ասում, մենք դա ասենք մինչև 22 թվականի հայտարարությունը։ Դու իսկ դու կարող ես, որ այդքան լսող
լսած եւ տեղեկացված մարդ։ Նոյեմբերի 9-ում բացառություններ գրված չէին, որ ինչ որ մի օր ինչ որ մի բան կատարվեց, փաստաթուղթը չի։ Ճիշտ ես ասում, ով առաջինը խախտեց նոյեմբերի 9-ը։ Ադրբեջանը, որը հայ ռազմագերիներին չվերադարձրեց, եւ որ մենք բոլոր ռազմագերիներին առաջինը իրանք ասում են մենք վերադարձրել ենք բոլոր ռազմագերիներին, ովքեր մինչեւ նոյեմբերի 9-ը մեր մոտ են։ Դե իրենք շատ բան են ասում, այնտեղ գրված է բոլոր պահվող անձանց, այսինքն անխտի ժամկետ բան։ Առաջինը խախտեց Նիկոլ Փաշինյանը, երբ գնաց զիջումների, որոնք այդ թղթի մեջ չկան։ Բայց տարօրինակ է, որ դուք Ադրբեջանին չեք մեղադրում։ Մեղադրում ոչ մեղադրում, այդ մեղադրումն է։ Մեղադրում, ես քեզ իրականությունն եմ ասում։ Խախտելու։ Ես քեզ իրական, իմ որ Վերկենա Ալիևն ասի A+B+C կարաքսի ասած է կարաքսի ասեմ չի այը։ Իլյուշ։ Ասեմ տես, հա, հետա քո սկզբունքը։ Դա պաշտաններ մեղավոր նոյեմբերի 9-ի հայտարարության չկատարման մեջ։ Խախտելու, առաջինը խախտեց ինքը։ Գնաց զիջումների, որոնք թղթի մեջ չկային։ Հպարտանում են, ասում են Հայաստանի Հանրապետությունները իր զորախումբը հանել է Արցախից, Լեռնային ներողություն Լեռնային Ղարաբաղից։ Այդ թղթի մեջ տենց կետ կա։ Բա դու մենակ ես թողում, ինչի՞ հույսի վրա ես թողում։ Եթե դու գնում ասում ես, ես ճանաչում եմ Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, ներառյալ Լեռնային Ղարաբաղը, այն էլ ասեղ պրեսիմ տարածքն է։ Ինչ գործ ունի այդտեղ խալխի տանկը։ Դե առանց ճանաչել էլ ասում են, էլի բան Խաչատրյանը իրենց տարածքն է։ Բայց ինչին անից հետո այդ ամեն ինչ եղավ։ Տեսեք, մի թեզ էլ կա, որ եթե մենք այսպես կոչված Զանգեզուրի միջանցքը, եթե տված լինենք Շակերտավոր, Լաչինի միջանցքը նրանք բաց կթողնային, չեն շրջափակի։ Սա միամիտ թեզ չէ, որովհետև ես չեմ ասում դուք դա պաշտպանում եք կամ ինձ հետաքրիր կլիներ ձեր տեսակետը, այսինքն Ադրբեջանը պետք է այսպես կոչված ինտեգրման պլանը չբերեր Արցախի մեր հայրենակիցներին վերջնաժամկետ ներկայացնել, ինչ է թե բանը Զանգեզուրով ինքը ճանապարհ ուներ Նախիջևանի հետ, պարոն Խաչատրյան։ Մի քիչ մենք գերագնահատում ենք էլի սցենարների կատարյալ լինելու համար։ Տեսեք, այդ ասացի մեջ, իդեպ, որ ᱥենց Փաշինյանը անդած ցիտում է, ես դες խորտ կտամ, կարդալ Փաշինյանի հոդված հայկական ժամանակում 2001 թվականի մարտի կողմերն էր կարծ։ Որ ասում է, թե ճանապարհը պետքա ռուսներին չենք տալու, բայց եթե պետքա Թուրքիային եւ Ամերիկացին, ինչի չտանք, կտանք փող աշխատ։ Հիմա դե ոչ մեկին չեն տալիս, բայց ոչ ամերիկացիներին, ոչ թուրքերին։ Իսկ հիմա ինչ կապած այդ ասում ես կամ փաստարկներ, ինքն այդ թուղթը ստորագրել, ես չեմ ստորագրել։ Եթե ռուս խաղապահներին ինքնա բերե, ես չեմ բերել։ Հա։ Ինքնա բերել, թող ֆրանսացիներին բերեր։ Կգայի։ Շվեդերեն չգիտեն Արցախսիկ, դրա համար չբերեցին սկանդինավներին։ Հա, հա, ճիշտ է, շվեդերեն չգիտեն, ոչինչ։ Սովորեին, թարգմանիչ կբերեին։ Դե չէր մտածել վարչապետը այդ մասին։ Իսկ ինչի մասին էր մտածել։ Ոնց առավոտյան շուտ Վերկենա հեծանիվ քշի քանի մարդ չի տեսե, բայց այդ նկարը սաղ աշխարհով շրջի, պտի։ Հետա մտածել, դրա մասին մտածել է։ Իդեպ հետաքրքիր հեծանիվը որ տանում անդեղ, որ վարչում է։ Դի տանում է, թե այնտեղ վարչում է։ Եթե վարչում է իր գրպանից ավճարում, թե իմ ու քո հարկերի գումարներից։ Լավ, ավելի լուրջ։ Լավ թեմա է, մենք լրագրողներին կհորդորենք հարցը։ Այո, այո, եւ նաեւ այդ պատքան հորդորեք։ Դիքը բաներ թող բաց այդ։ Հիմա, եթե լուրջ վերադառնանք, լավ, այսինքն կա թուղթ, որ ինքնա ստորագրած։ Եվ ինքը իր ստորագրած թղթի համար պատասխանատու։ Եթե թուղթը վատն է, թող չստորագրի։ Հիմա, ասում են, դրանով ինքը թուղթ ստորագրեց, կանգնացրեց պատերազմ։ Տվեց իր խոստում պատերազմը կանգնացնելու դիմաց։ Եթե ոնց որ հոգից սատանային ծախես, հետո վերջում փորձես սատանային խախտել։ Այսինքն դուք Փաշտարին մեղադրում եք, որ պատերազմով իրեն հարկադրվածը չի կատարում։ Ճիշտ եմ հասկանում։ Ես ասում եմ։ Մեկ ասում եք, որ պատերազմով հարկադրանքը չի կարելի կատարել, քան որ միջազգային իրավունքին դեմ է, մեկ էլ մեղադրում եք, որ ստորագրել ես կատարել։ Դու փաստաթուղթը ստորագրել ես, դու կրում ես դրա բոլոր իրավական հետևանքները։ Հա, բայց նրանք չեն կրում, պարոն Խաչատրյան, ինչու՞ սա կրի, եթե նրանք չեն։ Ինքը իրավական հետևանք չունի, ինքը հաղթել է, դու ունես հետևանք։ Դու ստորագրել ես, չէ՞։ Հիմա ասում ես վատ փաստաթուղթ։ Ռուսները իրաց պարտականությունը չկատարեցին։ Այո, ես հրապարակային, թե հայկական հեռուստաընկերություններում, թե ռուսներին, Պրավդա, օրինակ, Ռասիսկա գազետ, այո, ասել են, որ արցախցիները վերադարձել են Լեռնային Ղարաբաղի Հանրապետության իրանցում, որովհետև ակնկալիք ունեին։ Որովհետև Փաշինյանը չէր նրանց անվտանգության երաշխիք տալիս։ Փաշինյանը, բայց միևնույն ժամանակ Փաշինյանը իրանք եկել էին, որովհետև դուք ընդեղ եք։ Այո։ Լավ, հիմա։ Այո, այո։ Դա, այսինքն այդ միանգամից թողեք մի կողմ, որ ես Փաշինյանին պաշտպանում եմ, քննադատում, ցնաց չեմ քննադատում։ Ոչ, բայց իրականությունը այն էր,
որ Փաշինյանը 22 թվականին ճանաչեց Ադրբեջանի ինքնիշխանությունը Արցախի Հանրապետության նկատմամբ։ Բայց դա էր Ադրբեջանի պակասում պատերազմը սկսելու համար։ Բայց ինչի՞ ճանաչել, բայց ինչի՞ դրանից հետո սկսեց։ Այսինքն եթե Հայաստանը ճանաչեր անկախություն, Ադրբեջանը չէր արձակել։ Եթե դու ընդեղ լինեիր, եթե դու ընդեղ լինեիր։ Մի քիչ գերագնահատում եք։ Չէ, եթե դու ընդեղ լինեիր, եթե դու ընդեղ լինեիր, դու նկատեմ Հայաստանի Հանրապետությունը լինել Արցախում, լավ։ Իր պարտավորությունները կատարեր, Ադրբեջանը այնտենց հանգիստ չէր Արցախ։ 20 թվին էր Հայաստանի Հանրապետությունը եւ պարտվեցինք։ Եւ Եվ հետևանքը բռնտեղահանություններ։ Դե դա արդեն մի քիչ։ Չէ, ասկնես ու քիչն է կարծեմ, պարոն Խաչատրյան։ Ահա, ինչ հարց է։ Հետազոտության։ Ոչ ձեր, ոչ Անդրանիկ Քոչարյանի հանձնաժողովը լիարժեք ճշմարտություն միգուցե առաջ չբերի։ Համոզանամ, դա մարդ պետք է աներ համարժեք ընդգրկվածությունն, այլ ոչ թե Անդրանիկ Քոչարյան մեծամասնություն։ Լավ, բայց ակնհայտ է մի բան, եթե դու ընտեղ ունես, եթե դու ունենայի նորմալ հարաբերություն միջնորդների հետ, այլ ոչ թե միջնորդին փորձեր ասել, հոբ դու միջնորդ ես, ես գնացի արի ես գործը տարա։ Միջնորդին եթե դու փորձում ես վերածել կոնֆլիկտի կողմի, դու ունենում ես խնդրեմ։ Այսօր Լիբանանի եւ Իսրայելի սահմանին խաղաղապահներ են կանգնած։ Հենց կռիվը սկսեց իրանք հետ քաշվեցին։ Խաղաղապահի գործը կռիվ անելը չի կողմերից մեկի օգտի։ Խաղաղապան ասում է, եթե դուք համաձայնվել եք, որ խաղաղություն պետքա լինի, ես ռեժիմն եմ պահ Բայց Ռուսաստանը բերել էր իր քաղաքական հովանին, չէ՞, ավելի շատ, այդ 2000 հոգին պարզ է, որ պատերազմի մեջ չեն մտել։ Դա ավելի շատ քաղաքական հովան է։ Ես ձեզ ասում եմ, ամենևին, ոչ թե ամենևին չպաշտպանելով, այլ խստորեն քննադատելով այդ անգործությունը։ Ես ձեզ ասում եմ, Արցախի Հանրապետության անվտանգության երաշխավորը փաստաթղթերով Ռուսաստանը չի, Հայաստանի Հանրապետությունը։ Ամփոփենք, որը դավաճանեց դավաճանեց իր իսկ մշակած փաստաթղթը։ Ամփոփենք ինչպես առաջ գնալ էս պարագայում նույն Ադրբեջանի հետ հարաբերությունը։ Շատ լավ, ուրեմն մտածում եմ հետևյալ։ Սա դու ինչքան ուզենաս, ասես ես Ադրբեջանին պատերազմ սկսելու լեգիտիմ իրավունք չպետքա տամ եւ այլն, այդ հարցում ես իդեպ ձեր հետ լիովին համաձայն եմ։ Ինքը դա անելու է, եթե ուզում։ Հետևաբար քո մտածումը զիջել, ինչքան զիջես, այնքան ավելի վատ վիճակում ես գտնվում։ Դու պետք է կանխես դա։ Եվ այդ կանխելը չպետք է այնի մի ակողմանի վիզ ծռելով, ասել Արցախ ներերից լեռնի երբ նողկալիա դա։ Ադրբեջանա չէ, նրացիշ բաժնիրա դնում։ Վաղա ինքը կարող ասի, հանեք Վազգեն Սարգսյան փողոց, որովհետև Վազգեն Սարգսյանը մարտհասպաներ կոտորել ադրբեջանցիներին։ Դե, պարոն Խաչատրյան, ընդունում ենք, չէ՞, որ մենք գործում ենք մի ռեժիմում, եթե Ադրբեջան չի ուզում պայմանագիր, ինքը ավելի շատ հակված է ռազմաքաղաքական ճնշմամբ առաջ գնալ, հա։ Ուրեմն դու պետք է կարողանաս։ Լավ, եկեք ես ասեմ։ Եվ չի ուզում պայմանագիր, կընկել կոնֆլիկտը լուծել, դա հասկանալի է։ Դե, բնականաբար, բայց դեպքում սա ինչա կոկորտ ճղում, ասում եմ, թուխնարի ստորագրենք, ո՞մա խափում։ Խափում է սեփական ժողովրդին, որ հիմա թղթի կտոր լինի, դրանով գնահատությունն է։ Ադրբեջանը հիմա արջի։ Ես դեռ այն ժամանակ էլ բոլորն ասում են, Ադրբեջանը հենց հիմա վազելով գալի է, թուղթ պարտադրել, ես ասում եի, Ադրբեջանը թուղթ չի ստորագրել։ Ստեղ էս բաց ճակատով դրանալ կարող եմ ասել։ Հիմա դու պետք է աշխատես երեք ուղղություններով։ Առաջի ուղղությունը դիվանագիտությունն է, դու զախողել ես։ Դու նայ Նիկոլ Փաշինյանի շփումները, Արադ Միրզյանի շփումները եւ Ալիևի շփումները, դու զախողել ես։ Ադրբեջան, Արադ Միրզյանը գնացել է Սիերա Լեոնեի արգոցնախարի հետ հանդիպում։ Գիտես ինչ է գնացել։ Դու կիմանաք ազգային ժողովի։ Որովհետև Սիերա Լեոնեն անվտանգության խորհրդի անդամ է, բայց Սիերա Լեոնեն հարց չի որոշում։ Սիերա Լեոնեին ասում են առնվազն 3 հասող կա, 3-ից 1-ն է ասում։ Ալիևը ո՞մ է դա խոսում։ Դու պետք է կարողանաս քո դիվանագիտությունը զարգացնես եւ հարաբերություններ աստատես։ Այս մարդիկ չեն կարող։ Դի ասես ոնց, նենց ոնց որ կար մինչեւ այս մարդկանց գալ։ Պաշտպանությունը։ Տեսեք, Ադրբեջանը 20 թվականից հետո քանի հատ զորավարժություն անցկաց։ Տարին մի 10 հատ։ Հայաստանը քանի հատ անցկացրել։ 2 հատ։ Որից մեկը նկարագրությունն է զորավարժությունների, մի հատ կետ ուներ։ Crowd control, ամբոխի կառավար, դա ոստիկանական գործառույթ է։ Փաշինյանը փոխանակ բանակը զարգացնի, ոստիկանությունն է զարգացնում։
փողոցի 25-րդ մարտկանց բռնում տանում են բանակ, բայց քաղաքում զվռնում են ոստիկանության հատուկ ծառայություն, հատուկ ստորաբաժանումներ։ Տնտեսությունը, քո տնտեսությունը խղճուկ վիճակում է։ Ինչիա Նիկոլ Փաշինյանը եւ Արադ Միրզանը գնացել ապա։ Որովհետեւ իրանք հասկանում են, որ տնտեսությունը ընդեղի հետ է կախված։ Ռուսաստանի հետ առևտրից է կախված։ Ասում են ԵՄ-ի մասին են, չէ՞ մենք վերջին անգամ ստեղ վիճում, որ ասում է ԵՄ-ը։ Չէ՞ վիճում, խոսում ենք։ Հա, ճիշտ է, որ ասում է, հա, երբ կլինի այդ ժամանակ կխոսենք։ ԵՄ-ի հետ։ Այո, այո։ ԵՄ-ի հետ Հայաստանի արտաքին առևտուր արտանումները գիտես քանի տոկոս է կազմում։ 3.5%։ Այդքան փոքր երբեք չի եղել։ Տնտեսությունը այսօր սառում, այսա իրանք բյուջեն։ Դա դիվերսիֆիկացնում է Հայաստանի ինքնաշխատությունը, ի՞նչ է կուզում։ Ինչ են անում։ Դիվերսիֆիկացիա դա ի՞նչ է։ Դիվերսիֆիկացնում է Ռուսաստանի ուղղությամբ։ Կենտրոնացնում է Ռուսաստանի ուղղությամբ, այսինքն հերթական սուտն է։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Համեցեք։ Factor TV-ում հյուրընկալել ենք Արթուր Խաչատրյանին։